Լրատվական ռադիոն ներկայացնում է։ Հիմա դառնալով հաշվարկին, դե մենք մի երևի երկու շաբաթ առաջ, հա, երևի արել ենք եթեր բանի թեմայով, Հայաստանի բնակչության թեմայով։ Եվ այդ բնակչության թիվը ինչքան է։ Նոյեմբերի 1-ի դրությամբ ես գնահատում էի, դա արդեն 2,764,900 մարդ, այս թիվը հոկտեմբերի 1-ի դրությամբ, որ դու ունես։ Հիմա պետք էր գնահատել դեկտեմբերի 9-ի դրությամբ։ Ես փորձեցի այն գնահատել մի քանի գործոնի հիման վրա, նաև անցած տարիների շարժը հաշվի առնելով, ինչու, որովհետև իրականում այս տվյալները օրական կամ նույնիսկ ամսական կտրվածքով ես չեմ ստանում, ցավոք սրտի։ Պետական մարմինները դա ունեն, բայց չեն կիսվում։ Հիմա, բայց ես վերականգնեցի այս պատկերը։ Իմ մոտ ստացվեց այնպես, որ Հայաստանում դեկտեմբերի 9-ի դրությամբ գտնվում էր 2,793,000 մարդ, դրանցից 28,000-ը Հայաստանի քաղաքացիներ չեն, այդ թվում, չգիտեմ, զբոսաշրջիկներ կամ ինչ-որ այլ մարդիկ, ովքեր Հայաստանի քաղաքացի չեն։ Մնացածից, ուրեմն 25.5%-ը, դրանք երեխաներն են, այսպես ասած, անչափահաս։ Բացի այդ, այս ասպեկտի մեջ շատ չեմ խորանա, ուղղակի նշեմ, որ 18-ից մինչև 20 տարեկան երիտասարդների զգալի մասը չի ընգրկված ընտրացուցակներում։ Ստացումը այնպես, որ ընդհանուր առմամբ Հայաստանում գտնվել է դեկտեմբերի 9-ի դրությամբ 2,018,000 ընտրող։ Այն ամենակննարկված թեմային անցնենք, որտեղ այ վիճակագրությունը իսկապես խոսք ունի ասելու։ Մասնակցության տոկոսը, իհարկե, հանրապետական կուսակցության շատ անդամներից լսեցի, որ այս ինչպես եւ քաղաքային ընտրությունների ժամանակ հայ կեսից պակաս ցուցանիշ էր, այնպես էլ հիմա 48.6% մասնակցության ըստ պաշտոնական վիճակագրության։ Բայց քանի որ մենք մի ամբողջ հաղորդում խոսել ենք այն մասին, որ վիճակագրական տվյալները չեն համապատասխանում իրականությանը մարդկանց թվի առումով, ենթադրում եմ, որ այստեղ էլ խնդիրներ կլինի։ Այ ուղիղ հարցը, հա, ընտրության մասնակցության թիվը ըստ Հրանտ Միքայելյանի, որքան է կազմում օրտարտորթանական ընտրություններին։ Սկսեմ նախ քաղաքային ընտրություններից, Երևանի ավականո ընտրություններից։ Այստեղ հետաքրքիր հարցեր դիսկուսային մակարդակով հանրապետականները ինչ էին ասում, որ կա 100% ընտրողների, 44% եկել է այս ընտրությունների եւ դրանց մեծ մասը ընտրել էր բանի Իմքայլը, իսկ այն 56-ով, որ չի եկել, իրանք էստեության հանրապետականի ընտրող են։ Տրամաբանություն չկար, բայց իրանք այդպես։ Տրամաբանություն չկա, բայց իրանց ասածը այդպես էր։ Եվ ստեղ խնդիրը ինչ է, դե իրանց տրամաբանությունն այն է, որ մենք չենք մասնակցել և մեր ընտրողը չի եկել, բայց ստեղ հարցը ինչու՞մ է, ինչու տրամաբանություն չկա։ Սոցիոլոգիական տեսանկյունից ես շատ ավելի շատ կբաժանեի մարդկանց, ոչ թե հանրապետականների ու Իմքայլի կողմնակիցների, որովհետև դրանք կարող են մի տարի մեկը լինի, մյուս տարի մյուսը լինի և այլն, այլ այն մարդիկ, ովքեր գալիս են ընտրությունների, և այն մարդիկ, ովքեր չեն գալիս ընտրությունների։ Եվ շատ մեծ կասկածում եմ, որ հենց նույն մարդիկ եկել են, ուղղակի իրանք կաշարք չեն վերցրել, իրանց կամ արտահայտությունը ավելի ազատ էր, կամ գուցե կարծիք են փոխել, այսինքն երևի երեքն էլ տեղի ունեցել։ Հիմա ինչ վերաբերվում է արդեն այս մասնակցության տոկոսին, ապա նախ ասեմ իմ հաշվարկով ինչքան է եկել, 62.5%, այլ ոչ թե 48.6%, 62.5%-ը շատ ավելի շատ է, և դա արդեն ստացվում է, որ այդ մասնակցությունը բավականին նորմալ մասնակցության տոկոսի մասին ենք խոսում։ Հաղորդումն ամբողջությամբ հասանելի է լրատվական ռադիոյի բաժանորդներին։ Բաժանորդագրվեք 1, 6 կամ 12 ամսով և ստացեք այս և բոլոր մնացած մեր ռադիո հաղորդումները նաև դիտելու հնարավորություն։ Բաժանորդագրությունից առաջացող հասույթը լրատվական ռադիոյի ֆինանսական անկախության և խոսքի ազատության երաշխիքն է։